Study the past if you would define the future. Past նշանակում է անցյալ, future ապագա. Ուսումնասիրիր անցյալը, եթե ուզում ես սահմանել ապագան. Study the past if you would define the future. Այո, ժամանակ առ ժամանակ վերադառնում ենք անցյալին, վերլուծություններ անում, դասեր ենք խաղում, որպեսզի կիրառենք ներկայում և կերտենք մեր ապագան. Իսկ անցյալում կատարված, ավարտված գործողությունները ճիշտ ներկայացնելու համար անհրաժեշտ է նախ և առաջ իմանալ, թե ինչպես ճիշտ խոնարհել բայը անցյալ ժամանակով. Այսօր անդրադառնալու ենք to be բայի անցյալ ժամանակին. Դե եկենք խոնարհենք. I was, ես էի, you were, դու էիր, he was, նա էր, ինչպես հիշում եք, հին արական սեռի դերանուն է. She was, նա էր, շին իգական սեռի դերանուն է. It was, այն էր, it-ը չեզոք սեռի դերանուն է. We were, մենք էինք, you were, դուք էիք, they were, նրանք էին. Ինչպես նկատեցիք, առաջին դեմք եզակի և երրորդ դեմք եզակի թվի դեպքում օգտագործում ենք was, իսկ մնացած դեպքերում were. Օրինակ, he was smart, նա խելացի էր, բայց they were smart, նրանք խելացի էին. Այժմ վերցնենք busy բառը, որը նշանակում է զբաղված և միասին խոնարհենք. I was busy, ես զբաղված էի. You were busy, դու զբաղված էիր. He was busy, նա զբաղված էր. She was busy, նա զբաղված էր. We were busy, մենք զբաղված էինք. You were busy, դուք զբաղված էիք. They were busy, նրանք զբաղված էին. She late yesterday, նա երեկ ուշացել էր. It cold last week, անցած շաբաթ ցուրտ էր. They angry last night, անցած գիշեր նրանք զայրացած էին. We tired yesterday, երեկ մենք հոգնած էինք. She was late yesterday. It was cold last week. They were angry last night. We were tired yesterday. Հարցական ձևը կազմելիս ուղղակի կատարում ենք բառերի տեղափոխություն. I was-ը կդառնա was I. You were you? He was he? She was she? It was it? We were we? You were you? They were they? Օրինակ, was he smart? Նա խելացի էր? Կամ, were they smart? Նրանք խելացի էին? Այժմ վերցնենք նույն busy բառը և կազմենք հարցական նախադասությունները. Was I busy? Ես զբաղված էի. Were you busy? Դու զբաղված էիր. Was he busy? Նա զբաղված էր. Was she busy? Նա զբաղված էր. Were we busy? Մենք զբաղված էինք. Were you busy? Դուք զբաղված էիք. Were they busy? Նրանք զբաղված էին. Այժմ հետևյալ վարժությունը ձեզ համար. Փորձեք նախադասությունները դարձնել հարցակ.
She was late yesterday. It was cold last week. They were angry last night. We were tired yesterday. Was she late yesterday? Was it cold last week? Were they angry last night? Were we tired yesterday? Ժխտականի դեպքում ավելացնում ենք not մասնիկը. I was-ը կդառնա I was not. You were not. He was not. She was not. It was not. We were not. You were not. They were not. Փակագծերում գրել եմ նաև կարճ տարբերակները. Օրինակ, he was not smart. Նա խելացի չէր. Կամ they were not smart. Նրանք խելացի չէին. Վերցնենք busy բառը և կազմենք արդեն ժխտական նախադասությունները. I was not busy. Ես զբաղված չէի. You were not busy. Դու զբաղված չէիր. He was not busy. Նա զբաղված չէր. She was not busy. Նա զբաղված չէր. We were not busy. Մենք զբաղված չէինք. You were not busy. Դուք զբաղված չէիք. They were not busy. Նրանք զբաղված չէին. Փորձեք կատարել հետևյալ վարժությունը. Նախադասությունները դարձնենք այժմ ժխտական. She was late yesterday. It was cold last week. They were angry last night. We were tired yesterday. She was not late yesterday. It was not cold last week. They were not angry last night. We were not tired yesterday. Ահա նոր բառերի ցանկը, որոնք կարող եք տանը խոնարհել, ինչպես նաև կազմել հարցական և ժխտական ձևերը. Դա նաև կհարստացնի ձեր բառապաշարը. To be patient, համբերատար լինել. To be attentive, ուշադիր լինել. To be loyal, հավատարիմ լինել. To be reliable, հուսալի լինել. To be intelligent, խելացի լինել. To be experienced, փորձառու լինել. To be rich, հարուստ լինել. To be poor, աղքատ լինել. To be boring, ձանձրալի լինել. To be shy, ամաչկոտ լինել. Նախադասության մեջ հետևյալ բառերի և արտահայտությունների ներկայությունը արդեն իսկ ձեզ հուշում է, որ բայը պետք է օգտագործվի անցյալ ժամանակով. Last, որը նշանակում է անցած. Օրինակ, last week, անցած շաբաթ. Last month, անցած ամիս. Last year, անցած տարի. Կարող ենք ասել, it was hot last week. Անցած շաբաթ շոգ էր. Կամ it was a scorcher last month. Անցած ամիս անտանելի շոգ էր. Եթե ուզում ենք նշել, որ գործողությունը կատարվել է որոշ ժամանակ առաջ, կարող ենք օգտագործել ago բառը. Օրինակ, 2 hours ago. 2 ժամ առաջ. Կամ 3 days ago. 3 օր առաջ. They were here 2 hours ago. 2 ժամ առաջ նրանք այստեղ էին. They were here 2 hours ago. Yesterday բառը նույնպես ձեզ հուշում է, որ բայը պետք է օգտագործվի անցյալ ժամանակով. Yesterday նշանակում է երեկ. Եթե ուզում ենք մասնավորեցնել, կարող ենք ասել
yesterday morning, երեկ առավոտյան, yesterday afternoon, երեկ ցերեկը, yesterday evening, երեկ երեկոյան, the day before yesterday, երեկ չէ առաջին օրը, the day before yesterday. Օրինակ, it was cold yesterday morning, երեկ առավոտյան եղանակը ցուրտ էր. It was partly sunny yesterday afternoon, երեկ ցերեկը մասամբ արևոտ եղանակ էր. It was freezing yesterday evening, երեկ երեկոյան սառնամանիք էր. Ինչպես նկատեցիք, ես չօգտագործեցի yesterday night արտահայտությունը, որովհետև այդ արտահայտության փոխարեն մենք ասում ենք last night. Ուրեմն հիշում ենք, yesterday night չենք ասում, last night. Օրինակ, he was under the weather last night. Երեկ գիշեր նա վատառողջ էր. He was under the weather last night. Կարող ենք նշել նաև անցյալի ինչ-որ կոնկրետ ժամանակահատված. Օրինակ, ուրբաթ օրը հանդիպել եք ձեր ընկերոջը և հարցնում եք. Were you at home on Monday? Երկուշաբթի օրը տանն էիր? Were you at home on Monday? Կամ կարող ենք ասել She was here in January. Հունվար ամսին նա այստեղ էր. She was here in January. Երբ ցանկանում ենք ասել, թե երբ ենք ծնվել կամ որտեղ ենք ծնվել, կրկին օգտագործում ենք to be բայը անցյալ ժամանակով. Օրինակ, մեզ հարցնում են When were you born? Երբ ես ծնվել? When were you born? Քանի որ հարցը, ինչպես նկատեցիք, were-ը եկել է you դերանունից առաջ. When were you born? Կարող ենք պատասխանել, օրինակ, I was born և տարեթիվը I was born in 1990. Ծնվել եմ 1990 թվականին. Եթե ուզում ենք նշել նաև ամիսը, կարող ենք ասել I was born in January 1990. Ծնվել եմ 1990 թվականի հունվար ամսին. I was born in January 1990. Իսկ եթե հարցնում են Where were you born? Որտեղ ես ծնվել? Where were you born? Պատասխանը կլինի I was born և արդեն ձեր երկիրը կամ քաղաքը. I was born in Armenia. Ծնվել եմ Հայաստանում. I was born in Yerevan. Ծնվել եմ Երևան քաղաքում. Երբ ինչ-որ մեկի հետ ծանոթացանք, զրույցի բռնվեցինք ու հանկարծ մոռացանք այդ անձնավորության անունը. Ինչպես քաղաքավարորեն հարցնել, որպեսզի անհարմար իրավիճակ չստեղծվի. Կրկին օգտագործում ենք to be բայը անցյալ ժամանակով. Կարող ենք ասել I'm sorry, what was your name again? Ներեցեք, ինչպես էր ձեր անունը? I'm sorry, what was your name again? Անցյալից դասեր քաղելը օգտակար է և շատ կարևոր, սակայն պետք է զգույշ լինենք, որպեսզի անցյալի մասին չափից շատ չխոսենք կամ անցյալի վրա չափից շատ չկենտրոնանանք, որովհետև դա կարող է ազդել մեր տրամադրության վրա և բացասաբար անդրադառնալ մեր ներաշխարհի վրա. To dwell on the past, որը նշանակում է չափից շատ խոսել անցյալից, չափից շատ մտածել անցյալի մասին. To dwell on the past. Ենթադրենք, ձեր ընկերը ապրում է անցյալի հիշողություններով, մոռացել է ներկայի մասին և ուզում եք նրան օգնել, ասում եք Let's not dwell on the past. Արի այլևս անցյալի մասին չխոսենք, արի մոռանանք անցյալը. Let's not dwell on the past. Եվ հիշեք, past is experience, present is experiment, future is expectation. Անցյալը փորձառություն է, ներկան փորձարկում, ապագան
սպասում, ակնկալիք։ Past is experience, present is experiment, future is expectation։ Մյուս անգամ կխոսենք to be by-ի ապառնի ժամանակի մասին։ Լավ եղեք, see you soon։